Գործարար Փայլա Քայրապետյանը գոհ է դատական գործընթացից, նա իր 12 միլիոն դոլարանոց ունեցված քառանց հետագա պարտավորությունների եւ պայմանագրի Աշոտ Ցուկյասյանին էր տրամադրել Հայաստանում ադամանդագործության բիզնես սկսելու համար։ Հապացուցում է, որ իսկապես խափեությամբ իմ ունեցածը վերցրել է, դոկումենտը դավրանցները վերցրել է, համաթի լրիվ հապացուցում է։ Եվ այդ ամբողջ աշխատանքները, որ ծույցատվել պիտի կատարվի, դավեր նստայ, բիզնես ծրագիր, այդքան գումարներ բերել, այսքան մարդկանց աշխատացնել, բոլորը շուտ է։ Իրեն խարդախության զոհ համարող Փայլա Քայրապետյանը, սակայն, մնում է այն կարծիքին, որ դատարան պետք է գան և հարցաքնվեն Նավասար արքեպիսկոպոս Կճոյանը և նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Եթե ça լինի, ասենք սովետական միության ժամանակ 58-ին ստաց կլինի դա։ Աշոտ Ցուկյասյանը նստած կլիներ, իրավաբանները նստած կլինեին, բանկի կիսը նստած կլիներ, իմացար Սարգսյանը նստած կլիներ, Կճոյանը նստած կլիներ, նստած կլիներ։ Գործով միակ ամբաստանյալ Աշոտ Ցուկյասյանը մեղադրվում է խարդախության ուրիշի առանձնապես խոշոր չափերով գույքի նկատմամբ իրավունք ձեռք բերելու, հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով եկամուտներ նորինականացնելու մեջ։ Աշոտ Ցուկյասյանն առաջադրված մեղադրանքներում իրեն մեղավոր չի ճանաչում։ Այսօրվա դատական նիստը, սակայն, չկայացավ, գործով դատախազը դատարան չէր ներկայացել։